Ամերիկայի 45-րդ նախագահը Սպիտակ տուն է վերադառնում, ստանալով քաղաքացիների և ընտրիչների կոլեգիայի քվեների բացարձակ մեծամասնությունը, դառնալով Միացյալ Նահանգների պատմության մեջ երկրորդ նախագահը, որը վերընտրվեց քառամյա դադարից հետո։ Այդ ճանապարհին Թրամփին չխանգարեցին անհաղթահարելի թվացող խոչընդոտները, իր դեմ հարուցված բազմաթիվ գործերը, մահափորձերը, քրեական հանցագործության համար դատապարտված լինելը, ոչ էլ այն հանգամանքը, որ նա պաշտոնավարման առաջին ժամկետն ավարտեց որպես նահանգների առաջին նախագահ, որը երկու անգամ իմպիչմենթի է ենթարկվել։ Թրամփի համոզիչ հաղթանակը երեք շտապ է շնորհավորել նախագահ Բայդենը՝ Սպիտակ տան մամլոցարայության փոխանցմամբ հանրապետական թեկնածուի հետ հեռախոսազրույցի ընթացքում նախագահը վերահաստատել է իր հանձնառությունը ապահովելու իշխանության սահուն փոխանցում, չնայած երկու գործիչների միջև երկարամյա քաղաքական թշնամանքին։ Հեռացող նախագահ Թրամփին նաև Սպիտակ տանը հանդիպելու առաջարկ է արել։ Հանրապետական առաջնորդի նախընտրական շտաբի խոսնակ Սթիվեն Չյունգի փոխանցմամբ Թրամփն անհամբերությամբ է սպասում այդ հանդիպմանը և բարձր է գնահատել Բայդենի զանգը։ Թրամփը շնորհավորանքներ է ստացել նաև իր մրցակից Քամալա Հարիսից, որը երեք ցավոտ պարտությունից հետո իր առաջին ելույթում աջակիցներին հորդորում էր չվհատվել, հայտարարելով, որ ժողովրդական արժեքների համար իր պայքարը չի ավարտվել։ The outcome of this election is not what we wanted. Այս ընտրությունների ելքն այն չէ, ինչ մենք ցանկանում էինք, ինչի համար պայքարում էինք, ինչի համար քվեարկել ենք, բայց Ամերիկայի խոստման լույսը միշտ վառ կլինի, քանի դեռ մենք չենք հանձնվել։ As long as we never give up. Փոխնախագահ Հարիսը վերահաստատեց, ընդունում է ընտրությունների արդյունքները, իր հերթին խոստանալով իշխանության խաղաղ փոխանցում ընտրված նախագահ Դոնալդ Թրամփին, ընդ որում այդ մասին հայտարարելիս նա հատուկ առոգանությամբ հնչեցրեց բառերը. I also told him that we will help him and his team with their transition. And that we will engage in a peaceful transfer. Ակնհայտորեն ցանկանալով ընդգծել եւ իրեն հակադրել 45-րդ նախագահին, որը 2020 թվականի պարտությունն այդպես էլ չընդունեց, միաժամանակ չներկայացնելով ընտրությունների կեղծման հստակ փաստեր։ Հարիսն այդուհանդերձ չհստակեցրեց, ինչպես է շարունակելու պայքարը, արդյոք նախագահական ընտրություններում իր ծանր պարտությունից հետո մտադիր է երկրորդ անգամ պայքարել Ամերիկայի առաջին կին նախագահը դառնալու համար։ Փոխարենը նա հպանցիկ խոսեց անհաջողությունների բախված դեմոկրատական կուսակցությունը մոբիլիզացնելու մասին, որը Թրամփի քառամյա պաշտոնավարումը դիմավորում է առանց հստակ առաջնորդի և, ինչպես ընդդիմախոսներն են նկատում, առանց հստակ պլանի։ This is a time to organize. Թեվաթափ լինելու ժամանակը չէ, այժմ ժամանակն է կազմակերպվել, մոբիլիզացվել և ներգրավված մնալ հանուն ազատության, արդարության և ապագայի, որը, ինչպես բոլորս գիտենք, կարող ենք միասին կառուցել։ Ամերիկյան մամուլը նկատում է, որ Թրամփի հաղթանակը դեմոկրատ թեկնածուի համար բավական անսպասելի էր, քանի որ քարոզարշավի ընթացքում բոլոր հարցումները հակառակի մասին էին փաստում։ Ուշագրավ է, սակայն, որ դեմոկրատները պարտվել են նույնիսկ այսպես կոչված կապույտ նահանգներում, որտեղ նախկինում առավելություն ունեին, օրինակ համասարանական խոշոր քաղաքներում փոխնախագահ Հարիսը 2-ից 3%-ով պակաս քվեներ է ստացել, քան Բայդենը 4 տարի առաջ, ընդ որում հանրապետական առաջնորդը ոչ միայն գյուղաբնակ ամերիկացիների, այլև էթնիկ փոքրամասնությունների, այդ թվում աֆրոամերիկացիների աջակցությունն է ստացել, որոնք տասնամյակներով համարվում էին դեմոկրատների ամենահավատարիմ ընտրողները։ Հարիսն ու նրա կուսակիցները հիմնականում փորձում էին կարմիր հոսքը կասեցնել ժողովրդավարության համար Թրամփի սպառնալիքի մասին նախազգուշացումներով, մինչդեռ Թրամփը առանց հոգնելու հնչեցնում էր իրեն հաջողություն բերած 2016 թվականի նախընտրական խոստումները, շեշտը դնելով մարդկանց ցուզող ամենօրյա խնդիրների լուծման վրա՝ տնտեսական բարեկեցություն, երկրի սահմանների անվտանգություն։ Հանրապետականներին հարող ամերիկյան առաջատար պարբերականներից մեկը Wall Street Journal-ը նշում է, որ Թրամփի հաղթանակը հնարավոր է դարձել նաև Բայդենի վարչակազմի ու Կոնգրեսում դեմոկրատների տապալված քաղաքականության շնորհիվ, որոնք հակառակ իրենց խոստումների չեն միավորել ամերիկացիներին և չեն ապահովել տնտեսական բարգավաճում։ He is now the second president.